Վաշիկտոր Գրիշայի Եսայան, Վաչ, Մայոր. Ծնվել է 1986 թվականին, եղել է գումարտակի հրամանատարի տեղակալ մարտական գծով։ Սեպտեմբերի 28-ից մարտեն չել է առաջնագծում, զինվորի հետ և կրվել է, և խրամատ փորել։ Շրջապակումից դուրս է բերել 500 հոգանոց խմբին, ոչնչացրել է ոսոխի մեծատիվ զինտեխնիկա և մարդուժ։ Զոհվել է հոկտեմբերի 13-ին, Մատաղիսում, հետմահու պարգևատրվել է մարտական խաչ շքանշանով։